Այսինքն առանձին ուղղակենտրությունների միջոցով են ձևավորում այդ մարմինները։ Այս հարցը կարծես թե կարգավորված էր օրենսդրությամբ, որովհետև լինում էին դեպքեր, երբ օրինակ համայնքի ղեկավարի պաշտոնը մնում էր թափուր և մինչև մյուս ընտրությունները որոշակի գործառույթներ կար, որ պետք է իրականացներ միայն համայնքի ղեկավարը և համայնքի ղեկավարի պաշտոնը համալրելու որևից այլ եղանակ չկար։ Համամասնականի պարագայում կարծես թե իրավիճակը մի փոքր այլ էր։ Համամասնականի պարագայում պետք է որ նման բաղկում չառաջանար, որովհետև համամասնականի պարագայում կա ավականի և կա համայնքի ղեկավար, եթե համայնքի ղեկավարի տեղը թափուր է մնում, ապա ավականին կարողանում է օրենքով սահմանված ժամկետներում և կարգով համալրել այդ պաշտոնը և այլն, բայց կա նաև իրավիճակ, երբ օրինակ համայնքը ի վիճակի չի նշանակել համայնքի ղեկավար երկու պատճառով, որ ի սկզբանե երեք ամսվա ընթացքում նիստեր չի կարող գումարի և երկրորդը մեկ ամսվա ընթացքում չի կարողանում իր կազմից ընտրի համայնքի ղեկավար։ Այս պարագայում կարիք է առաջանում հասկանալ, թե ով է լինելու պաշտոնակատար։ Տեսեք, եթե իրավիճակը լիներ այնպիսին, երբ լիներ որևիցե անձ, որը լեգիտիմ իրավունք ունենար իրականացնել պաշտոնակատարի գործառույթները, ապա այս նախագծի կարիք չէր առաջանա։ Մենք չենք կարող գիտաֆանտաստիկ ոլորտի բոլոր իրավիճակները հաշվի առնենք, բայց բախվել մի իրավիճակի հետ, երբ ըստ էության համայնքի ավականին նիստեր չի կարողանում հրավիրի կամ չի ցանկանում հրավիրի, երբ որ չի կարողանում ձևավորել, ասենց ասեմ էլի, գործադիր իշխանության մարմիններ հանձինս համայնքի ղեկավարի կամ վերջինիս առնվազն տեղակալի և բոլոր պաշտոնատար անձին կողքեր իրավասու են համայնքի ղեկավարի անունից համապատասխան որոշումներ կայացնեն, այդ մարմինները թափուր են, ապա առաջանում է իշխանության վակում, որը շատ վտանգավոր է, այդ իշխանության վակումում պետք է շատ արագ համալրվի, այդ վակումը պետք է փակվի, այդ վակումի, իրավական վակումի փակմանն է ուղղված այս նախագիծը, նախագիծը վերաբերում է հետևյալ իրավիճակին, երբ որ արդեն իսկ ավականին ծրված է կամ նա վերջինս լիազորությունները վաղաժամքետ դադարեցվել են և այդ վաղաժամքետ դադարեցման պահին չկա որևից անձ, ով լեգիտիմ եղանակով, օրենսդրության սահմանված կարգով կարող է հանդիսանալ կամ դիտարկվել որպես համայնքի ղեկավարի պաշտոնակատար։ Տվյալ պարագայում համապատասխանաբար գյուղական վայրերը ներառող համայնքներում մարզպետն է նշանակում կատարող, իսկ այլ պարագայում վարչապետն է նշանակում կատարող, այդ նշանակումը ժամանակավոր է և մինչև նոր ավականու ձևավորմանն է վերաբերվում։ Ինչ ենք սահանում ենք, որովհետև մենք հնարավորություն պետք է տանք համայնքի ղեկավարի պաշտոնակատարին իրականացնել այն գործառույթները, որոնք վերջինս վերադրված են տեղակայնի կառավարման մարմինների վերաբերյալ օրենսդրությամբ և ընտրական օրենսդրությամբ մասնավորապես կազմակերպել ընտրական գործընթացը, օրինակ նախընտրական գովազդի տեղերը պաշխել, ֆիքսել և իրականացնել այն գործառույթները, որոնք կարող է իրականացնել միայն համայնքի ղեկավարը կամ վերջինս պաշտոնակատարը։ Ստեղծված իրավիճակում կրկին պետք է ընդգծեմ, որ Գյումրիում, առնվազն Գյումրիում չկա որևիցե անձ, որը կունենա այդ լեգիտիմությունը, որոնքով նախատեսված իրականացնել այդ գործառույթները։ Իշխանական վակում է առաջացել, որը շատ վտանգավոր է։ Եվ քանի որ խոսքը տեսականորեն կարա վերաբերվի նաև այլ համայնքներին, որոնցում նման իրավիճակներին կարող են բախվեն, անհրաժեշտ է միասնական փոփոխություն կատարել, չէ՞ խոսքը վերաբերում միայն տեղական կառավարման մարմինների մասին օրենքին, որտեղ պարզապես ֆիքսում է հետևյալ իրավիճակը. Ինչ անել, եթե օրինակ համայնքի ավականու լիազորությունների դադարեցման օրվադրությամբ չկա որևիցե անձ, որը իրավասու է օրենքով սահմանված կարգով իրականացնել համայնքի ղեկավարի պաշտոնակատարի գործառույթները, միայն այս պարագայում է նշանակում պաշտոնակատար։ Այդ կարգավորումը չկար, պարոն Վարդանյան, այս կարգավորումը մեծամասնականի պարագայում լուծում կար, մեծամասնականի պարագայում, ինչպես արդեն նշեցի, կար մանդատների ինքնավարության ինստիտուտ, այսինքն համայնքի ղեկավարի պաշտոնը, որ թափուր էր մնում, ապա ավականին չէր կարող համալրել այդ թափուր պաշտոնը։ Համամասնականի պարագայում միանշանակ չէր իրավիճակը։ Covid-ի ժամանակ մենք փորձեցինք կարգավորել մի դեպքով նախատեսել, որ օրինակ կան իրավիճակներ, որ համայնքի ղեկավարը հնարավորություն չունի կամ իր կողմից անհնար է համայնքի ղեկավարի պարտականությունը կատարել, բայց որպեսզի ավելի հստակ լինենք, անհրաժեշտ է նախատեսել այդ իրավիճակը։ Այսինքն մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, սա հնարավոր է միայն մեկ դեպքում, երբ որ համայնքի ավականու լիազորությունները այլևս դադարեցված են, դադարեցման հիմքերի մեջ համայնքի ղեկավար
ընտրելու կարողության բացակայությունն է կամ նիստեր հրավիրելու եւ անցկացնելու կարողության բացակայությունն է, նոր դրանից հետո եւ այդ պարագայում, երբ որ այդ պահի դրությամբ թափուր է մնում պաշտոնը, ապա այդ պահին նշանակում է կամ դրանից հետո թափուր է մնում պաշտոնը, ապա այդ ժամանակ վարչապետ նշանակում է կամ արդյոք նշանակում պաշտոնակատար նախատեսում է արտահերտ նիստով քննարկել այդ հարցը, նախագիծ դրել եմ շրջանառության մեջ, նիստը երևի թե կհրավիրվի լիագումար նիստերի ավարտից անմիջապես հետո, եւ այս կարգավորումները հնարավորինս արագ է պետք կարգավորել ընդունել, որովհետեւ այսօր հանձնաժողովի նիստում էլ են խոսում դրա վերաբերյալ, որովհետեւ իրոք այդ իշխանական վակուումը պետք է փակվի։ Իմ անձնական կարծիքը հետեւյալն է, որ մենք ընդհանրապես որևիցե բնակավայրում նույնիսկ մեկ ժամյա իշխանության վակում չպետք է հանդուրժենք, որովհետև ամեն վարկյան ամեն անգամ հանդուրժում ենք, հիմա էլ ենք հանդուրժում, որովհետև քանի դեռ տեսեք, քանի դեռ կա ավականի, քանի դեռ ավականի լիազորությունները ընդհատված չեն, բաղժամ դադարեցված չեն, կառավարությունը որևիցե համանդրական իրավունք չունի միջամտել, որովհետև ոչինչ չի խանգարում ավականուն սահմանված ժամկետում ընտրի համայնքի ղեկավար կամ նիստեր անի առնվազն, եթե չի ցանկանում համայնքի ղեկավար ընտրել, գոնե տեղական ընտրի, որպեսզի վերջինս կարողանա իրականացնել պարտականությունը։ Հիմա եթե օրինակ նիստը, այսինքն այս կարգավորումը եղավ, հիմա բայց ավականին չի կարողանում քվորում ապահովի, որ նիստ անցկացնի, չէ՞, ես ճիշտ եմ։ Իրենք քվորման խնդիր ունեն, որ նիստ լինի, հետո ավականին համարվի։ Այստեղ, եթե ճիշտ եմ հասկանում, եթե չէ կբացատրեք։ Տեսեք, երկու հիմք կա։ Հիմքը առաջի հիմք, ավականին գործուն ավականն է, բայց մեկ ամսյա ժամկետում հնարավորություն չունի, չի կարողանում ընտրի համայնքի ղեկավար։ Սա հիմքերից մեկն է, օրենսդրությամ նախատեսված, որ ավականու լիազորությունները վաղ ժամկետ դադարեցվեն։ Երկրորդ հիմքը, երբ որ վերջինս պարզապես ունակ չի նիստ հրավիրել, Գյումրիի պարագայում կարծես 3 ամսից ավել է կամ մոտենում ենք 3 ամսով այդ ժամանակահատվածին, եւ վերջինս պարզապես նիստ չի կարողանում հրավիրել։ Իսկ ինչ է նիստը, նիստը դա ոչ մեն նիստ հրավիրելն է, այլ նիստում քորում ապահովելն է։ Սա է, այսինքն 3 ամիս ժամանակ։ 3 ամիսը արդեն ավականին կհամարվի լիազորությունների դատարան։ 3 ամիս նիստ հրավիրելու ոչ ունակ լինելը հիմքի անկարողությունը, հիմքի որպեսի ավականու լիազորությունները վաղաժամ այդ դադարեցվեն։ Դուք պետք է փորձեք հասցնել այնպես, որ այդ դադարեցումից հետո արդեն կարողանա կառավարության ղեկավարը նշանակել։ Ամեն դեպքում մենք պետք է այնպես անենք, եւ եւս մեկ անգամ պետք է ինչ-որ սա իմ անձնական կարծիքն է, այսպիսի իրավիճակներ իշխանության վակուումի հատկապես գործադիրում չի կարելի հանդուրժել, եւ խնդիրը շատ ավելի արագ է պետք լուծել։ Հիմա ասում եք 1 ամսյա ժամկետ, 3 ամսյա ժամկետ, տեսեք մյուս կոմից դու չես կարա միջամտես, եւ չպետք է միջամտես այն իրավիճակներին, երբ որ կա գործող ավականի եւ ավականին իրավասու է, հա, հավաքվել, որոշում կայացնել, ընտրություն կատարել, լավ համայնքի ղեկավար չի ընտրում, գոնե տեղակալ ընտրի, որպեսզի վերջինս կարողանա իրականացնել գործառույթները։ Պարոն Մաթեյան, մեկ այլ հարց, համանրդրական դատարանը մերժեց արցախների կենսաթոշակային կուտակայինի հետ կապված դիմադիրների, այսպես հայցը, ինչպես սա կմեկնաբանեք, իրենք ասում են, որ իրենք են ցանկանում տնօրինել այդ ֆոնդերը, իրենք ընտրել, իսկ այս դեպքում ավտոմատ արդեն տեղափոխվեցին։ Գիտեք, ես շատ հստակ արտահայտել եմ իմ կարծիքը եւ հորդորել եմ եւ լրատվամիջոցներին, եւ մեր գործընկերներին, թե օրենսդիր, թե գործադիր, թե դատական իշխանությունից չմեկնաբանել դատական ակտերը, ես չմեկնաբանել դատական ակտը, դատական ակտի ենթակայի կատարման այսքան։ Պարոն Վարդանյան, իսկ ԺՊ առաջադրվելու եւ այդ ընտրությունները կազմակերպելու մասով հստակություն կա, ինչ ընթացակա։ Ես այս պայմանությամբ եթե ցույց տակ չպատասխանամ այդ հարցին, որովհետեւ չէ, ժամանակ որ պաշտոնակատարի նշանակման համար նախատեսված է ժամկետ, այսինքն ինչ ժամանակահատվածում այդ դեպքը վրա հասնելուց հետո վարչապետը պետք է որոշում կայացնի եւ նշանակի ժամանակավոր պաշտոնակատար։ Այդ ընտրությունը, որ արդեն պետք է ԺՊ-ների միջև կատարվի, տեխնացուների, այդ դրա ընթացակայքը։ Դա քաղաքական գործընթացները, իրավական գործընթացները դեք եկեք չխառնենք։ Պրայմերիզը քաղաքական ընթացակարգ է, որը կարող է նաև իրավական, ես չեմ ուզում սրան անդրադառնամ այս փուլում առնվազն, որովհետև դեռ նախագիծն է չի քննարկվել ազգային ժողովի կողմից, բայց հավատացում ձեզ հնարավորինս արագ պետք է ընդունենք նախագիծը, եւ սա այն եզակի դեպքեր, ասենց ասեմ, սակավաթի դեպքերից մեկն է, երբ որ անհրաժեշտություն կա այս նախագիծ արագ ընդունել։ Օրինակ ներողություն, պարոն Վարդանյան, այս թեմայի հետ է կապված։ Հիմա եթե եթե ընդհատելու եք, դա դադարեցնեմ։
քաղաքացին գյումրեցին հիմա փողոցով քայլում է, իրան մոտենալու են, տան մարդու աններ, ասեն ես ինչ եւ ըստ այդ բան անեն ընդհանուր որոշում։ Պարոն Գիրակոսյան, տեսեք, մենք խոսում ենք իրավական գործընթացների մասին, իրավական վակուումի մասին եւ այն թե ինչին է միտված նախագիծը։ Մնացած հարցերը ինձ թվում է գործընթացը ծավալվի դրա հետ կապված շատ ավելի գուցե գյումրեցիներին այս հարցը տալը եւ այն բոլոր սուբյեկտներ ու ներառված այս գործընթացի մեջ շատ ավելի ճիշտ կլինի։ Այսքանը։ Կարող եմ տպանվել։ Խնդրեմ։ Դուք խոսում եք իրավական կարգավորումների մասին, հենց այդպես իրավական կարգավորման մասին է։ Եթե չկա որևէ անձ, որը պետք է ստորագրի համապատասխան որոշումներ կայացնի, ինչպես է աշխատավարձները ստացել են մարդիկ։ Գիտեք, կրկին չեմ, եթե համայնքի կա աշխատակազմի ղեկավար առնվազն, բայց կան գործառույթներ ընտրական օրենսգրքով սահմանված կարգով, որը կարող է իրականացնել միայն համայնքի ղեկավարը կամ վերջին պաշտոնակատարը։ Այսինքն ես չեմ ասում, որ եւ որևիցե մեկը չի ասում, որ ընդհանրապես այնպիսի իրավիճակ է եւ որևիցե մեկը որևիցե որոշում Գյումրիում կայացնել չի կարող, ոչ։ Բայց ընդրական գործընթացները կազմակերպելու համար կան լիազորությունների շրջանակ, որոնք կարող է իրականացնել համայնքի ղեկավարը կամ վերջին պաշտոնակատարը, այսինքն ես կամ աշխատակազմի ղեկավարը կամ դուք չեք կարող իրականացնել։ Դրանով է պայմանավորված նաեւ այս խնդիրը։ Բայց երևի թե բոլորս ընդունում ենք, որ նույնիսկ եթե այս հարցերը կարգավորում են կամ օրենսդրական լուծումներ ունենք, կարող են կարգավորել, սա չի նշանակում, որ այսպիսի վակուումային իրավիճակներ կարող ենք հանդուրժել։ Պարոն Վարդանյան, այսինքն փոփոխություն է կատարվելու տեղական ինքնակառավարման մասին օրենքում, այո։ Այլ օրենքն է կամ չի փաթեթ։ Փոխապակցված չի կարծես, թե խնդիրը հետեւյալն է, էլի ինչպես անել, որովհետև տեսեք շատ նուրբ ոլորտ է հանրային իշխանություն, կենտրոնական իշխանություն եւ տեղական ինքնակառավարում, որ դեպքում կենտրոնական իշխանությունը կարա միջամտի եւ այս դեպքերը շատ նուրբ են եւ դրա համար է այս ամենը արվում, որպեսզի որևիցե ձևով, որևիցե եղանակով թիմ լիազորությունների սահմանափակում չլինի։ Պարոն Վարդանյան, այսքանը։ Խարցուն եմ։ Խնդրեմ։ Դուք ինչպես եք մտելում այն իրավիճակին եւ արդյոք դա համարում եք սահմանադրության խախտում, թե ոչ, երբ Հայաստանի կառավարության ղեկավարը հաղորդագրություն է ուղարկում ԲԴԽ նախարարին։ Ես այդ հարցերին անդրադարձել եմ եւս մեկ անգամ անդրադառնալու ցանկություն չեմ տեսնում։ Եվ մեկ անգամ այս հարցերին անդրադարձել եմ, կարող եք խոսել։ Ես սահմանադրական արդարադատություն իրականացնող սուբյեկտ չեմ եւ չեմ կարող գնահատական տամ սահմանադրական խախտումների վերաբերյալ։ Այսքան, շնորհակալ եմ։ Խմբակցությունում քննարկվում է հովիվ